Այսօր եկել էինք հրապարակ պարզելու, թե ինչ են ակնկալում ցույցի մասնակիցները։ Այնպես ստացվեց, որ մեր գրեթե բոլոր զրուցակիցները Լեռնային Ղարաբաղից էին։ Դուք Արցախից եք։ Հա։ Ինչն է ձեր ակնկալիքը, իշխանափոխություն լինի։ 100%։ Իսկ ինչպես եք այդ գործընթացը պատկերացնում։ Որ պիտի իշխանափոխություն լինի։ Ինչպես, օրինակ բռնի ճանապարհով, թե ոչ թե բռնի խաղաղության, ինքը պիտի հրաժարական տա, որպես ինքը սաղ ձախողվելա։ Իրան գործողության մեջ ինձ սաղ ձախողվելա։ Նախորդ հանրահավաքներին էլ եք մասնակցել։ Ամեն անգամ եմ մասնակցել։ Իսկ միայնակ եք գալիս, թե չէ, կնոջս հետ եմ գալիս, մի քիչ հեռու։ Ընկերների։ Հա, սաղ ընկերներս էլ են գալիս, համաջուղացիկեր են գալիս, ծանրներ կային։ Կնշեք, ինչ ակնկալիքներ ունեք հանրահավաքից։ Փոփոխության։ Ինչ փոփոխության։ Դե ինչ որ սրբազանը ասում։ Դե սկզբից սրբազանի պահանջը այդ ոսկեպարի, հա, այդ սահմանների հետ է կապված, հետո փոխվեց իշխանափոխությունը։ Դա մանրուք է, ես է ավելի գլոբալ բան է, այն ինչ որ ես ակնկալում եմ, ու մտածում որ այս շարժումը հենց այդ էլ ակնկալում։ Այսինքն իշխանափոխություն։ Իշխանափոխություն, այո։ Իսկ ինչպես եք այդ գործընթացը պատկերացնում։ Պատկերացնում եմ, որ ցանկացած ձևով պետք է սրանց քշեք։ Նույնիսկ բռնի։ Դե բռնեն, ասենք, ես ինչ ասեմ, իմ համար մեկ է, այնքան որ իրանք չեն։ Հավաքին չէ։ Իսկ դուք բարև ձեզ։ Կնշեք ձեր ակնկալիքները, ինչ նպատակով եք մասնակցում հանրահավաքին։ Ես գիտեմ, ես նպատակն ունեմ, որ ես խունտայի ներկայացուներին վերացնենք, ասենք իրանց գլխավորին վերացնենք, որ հելի հելի են։ Այո, այո, այո։ Իսկ ինչպես եք այդ գործընթացը պատկերացնում։ Բռնի ուժով, թե ինքը ուղղակի հրաժարական։ Բռնի ուժով, կլինի քաղաքացական պատերազմ։ Դուք առաջին անգամ եք հանրահավաքին մասնակցում։ Թե նախորդներին էլ եք եղել։ Չէ, մի երկու-երեք անգամ Երևանում եմ, Վայքում, մի Արցախից եմ։ Հա, Վայքից գալիս եք։ Այո, այո, այո։ Դե բոլորս էլ այն մտքի ենք, որ պետք է ես հեռացնենք։ Վարչապետին։ Այո, բայո, բայո։ Ինչպես եք այդ գործընթացը պատկերացնում։ Դի պատկերացնում եմ։ Բռնի ճանապարհով, խաղաղ ճանապարհով։ Դե որովհետև նանենց կպած այդ աթորից, որ սպասում է ժողովրդի վրա զենքել, մենք էլ ամեն ինչ օգտագործի, հասկանում ես։ Դուք նման բան եք պատկերացնում։ Այո, որովհետև այս մարտի 8-ին էլ ինքնա կազմակերպել, դե հիմա նա հանգիստ հրաժարական չի տա, ուզում է թեկուզ 200,000 ժողովուրդ հավաքվեն։ Քաղաքական ենթադեք սպարունակում է, թե ինքը ժողովրդի ինքնաբուխ եկեղեցու հետ այդպես կազմակերպել է։ Հալալա, հալալա, ես սրբազանին, որ ստենում ես, ես ասեղ գցելու տեղ չի լինելու։ Եվ բոլորս էլ հավատում ենք, եւ բոլորին ուզում ենք հենց վարչապետ հենց իրանը այդ Սրբազանին։ Այո, Սրբազանին։ Դուք պատրաստում եք հանրահավաքին մասնակցել, ինքը խոսա։ Չէ, չեմ խոսա։ Այո, բայց չեմ խոսա։ Անօգտագործության մշակույթի ես բեմ։ Այո։ Կնշեք, ինչ ակնկալիքներ ունեք հանրահավաքից։ Լավ։ Ինչ եք պատկերացնում, ինչ լինի։ Չեմ կարող ասել։ Իշխանափոխություն կամ այդ սահմանազատման։ Ինչ որ մի բան ունելու է, էլի։ Ինչ բան պետք լինի, եսի։ Ժողովուրդ ազատ ապրեն, եսի։ Հայերիք փրկենք։ Որևէ մարզից եք, թե Երևան։ Քաղաք Սեփանկերտ, Արցախից։ Արցախից եք։ Հենց Արցախից։ Հա, հա, Սեփանկերտի մեջ։ Դեղ հազնել եք, չեք ուզում որտեղ էլ հազնենք, այդ է մեր ուզածը։ Ում եք պատկերացնում նոր վարչապետ ու իր գործողությունները։ Այնքան ուժեր լինի, որ հայրենիքը պահի, Արցախն է վերադարձնի, մեզ գնանք մեր տները ապրենք։ Իսկ դուք ինչպես եք պատկերացնում Արցախի վերադարձը։ Կուզեի առաջ կռիվ լինի։ Բայց կռվով։ Կռվով, կռվով մեղք է տվել։ Աչքերից ճառագով լույսերով։ Դուք հանրահավաքի մասնակից եք։ Thank you.
ուղղություններ եք սպասում։ Դե ժողովրդի համար որ լավ էլ ամեն ինչ։ Կներեք, էլի ես դեռ շատ խոսելուս բան չեմ, ուժեղ չեմ էլի խոսելուս։ Դրա համար ես Դուք որևէ մարտից եք եկել։ Հույսով եկել եմ։ Արցախից եք։ Այո։ Միայնակ եք մասնակցում թե ձեր ընկերների հետ։ Մենակ եմ։ Ճանապարով լինի թե բռնի։ Պատրաստ եմ ամեն ինչ, ազգի համար պատրաստ եմ։ Իսկ դուք որևէ մարզից եք։ Ես Ղարաբաղից եմ։ Միայնակ եք եկել թե ընկերների հետ։ Մայրիկիս, եղբորուս հետ, ընտանիքով։ Բոլորով մասնակցում եք հավանաբար։ Այո։ Խաղաղ ճանապարհով Փաշյանը չի գնալու։ Եթե մի մարդ իմանա, որ իրան գնդակահարություն կա խաղան ասպասում, այդ մարդը ոնց կարա խաղաղ ճանապարհով գնալ։ Ինչ ակնկալիքներով եք հանրահավաքի մասնակցում։ Ձեր ես ճասեմ, լավ, լավ։ Ձեր սպասելիքները ու նպատակը։ Նպատակը այնպես ված է, ուրիշ ված ենք ամ լեզու ունենք, մի չենք բաշարի խոսանք են։ Պրոստ աստում բարև ձեզ։ Ինչ ակնկալիքով եք մասնակցում հանրահավաքի։ Չէ, բայց չանեմ։ Ձեր սպասելիքները հանրահավաքի։ Դե բիլալն եք սպասում։ Ինչ լինի, բայց ձեր լավը որն է, ինչ փակագծերը բացեք։ Հետ դարձ Ղարաբաղ, ուրիշ ոչին բան։ Դուք Արցախից եք։ Այո։ Դուք իսկ ինչպես եք պատկերացնում այդ գործընթացը, որ վերադառնա Արցախ։ Դե տա կարի չես ասեմ, բայց դե մուք նախ դա հետ ինք եք։ Բայց կռվով, թե ինչ-որ փաստաթղթի ստորագրմամբ։ Թե կռվով, թե հենց ամեն ինչ ու եմ պատրաստում։ Ես որպես Ղարաբաղցի պատրաստ եմ, համ կռվեմ, համ նենց։ Դուք հանրահավաքի մասնակիցներ եք։ Ինչ ակնկալիքներ ունեք։ Ոչ մի ակնկալիք չունեմ։ Ինչ ակնկալիքով եք եկել հանրահավաք։ Ինչ ակնկալիքով, որպեսզի Նիկոլին ճանապարենք, պետությունը լավ մարդու, խելոք, կառավարող, ես իմ ամեն ձևի, որ առաջ գնանք։ Արցախից եք։ Հա։ Շնորհակալություն։ Կասեք, ինչ ակնկալիքով եք եկել հանրահավաք։ Ակնկալիք սենա, որ ամեն ինչ լավ լինի։ Ոչ մի մարդ, ոնց որ ես իմ տղայիս թողալամ ճարտար իր գերեզմանը, էլ ծնողներիս հալա չեմ ասում, եղբայրս առաջի կրվավն ամահացել թողալամ ընդեղ։ Որտեղից էիք դուք։ Մարտունու շրջանի ճարտար գյուղից։ Իսկ որն է պահանջը, հա, այսօրվա հանրահավաքի, ինչ է պահանջը։ Պահանջը ես ոչ մի բան չեմ կարա պահանջեմ, իմ պահանջը ոչ մի բան չի ստացվի, պրոստը որ Արցախի հարցը չփակվի, մարդ որևէ անվտանգություն երեշխավորեն, ոնց որ SSR-ի ժամանակը լալա, մարդ վերադառնան իրենց տները։ Այսինքն հույս ունեք, որ այս ընդդիմությունը կարող է Արցախը հետ բերել։ Ես հույս ունեմ, որ օրինակ Ռուսաստանը շատ մարդ ասում է վատա լավա, այն մարդը, որ Ռուսաստանի հետ իսկական ընկերություն անում եւ իմանում է իսկական ընկերը եւ ընկերություն անելը, Ռուսաստանը այդ մարդուն երբեք մենակ չի թողնում։ Բայց խաղապահները հենց կանգնած էին այդտեղ ու տեղի ունեցավ Արցախի հայաթափումը, այդ մասով ինչ կասեք։ Այդ մասով եթե ռուսական խաղապահներն էլի բողոքում, եթե խաղապահներ չլինեին, ոնց ու 13 թվականի ասպանությունն այնտեղ ջայլախ չգորած կտանային, ինչ ուզեն կանեին գեղեցիկներին, ինչ որ ուզեն կանեն, էլ մեր ամտանք թողալ ամարտիկ դան։ Այսինքն նաև հույսը տեսնում եք Ռուսաստանի հետ, հա։ Առաջինը հույս տեսնում, երկրորդը ինչ որ լինի, մենակ որ վերադառնա լի խաղաղության, խաղաղ որևէ ամտանգություն ապահովեն, վերադառնա։
Կասեք ինչ ակնկալիքով եք եկել հանրահավաքին։ Ես ինչ ասեմ, ի՞նչ չեմ ասում։ Ինչ դուք կխոսեք։ Չէ։ Գորդընթացը երեխի ջան, սահմանադրական ճանապարհով հետևյալը կա. Impeachment, B, ընդդիմությունը հրաժարման մանդատներից, այսի սահմանադրական ճանապարհն է։ Ստեղծում է ճգնաժամ, որի հետև անկով ստեղծում են նախադրյալներ նոր ընտրություն։